Սինջար եզդիների ազգային միավորում հասարակական կազմակերպությունը պահանջում է խորհրդարանում էթիկայի հանձնաժողով ձևավորել եւ քննել ԿՊԱ-ական ազգությամբ եզդի Ռուստամ Բաքոյանի վարքագիծը։ Դեկտեմբերի 5-ի թիմ ընտրություններից առաջ լրատվամիջոցներում ձայնագրություններ տարածվել, որտեղ падգամավորը խոսում է Արագածոտնի Թլիկ համայնքի ղեկավար Սլավիկ Ստոյանի հետ, նրան հայհոյում եւ սպառնում կտրել ականջները։ Tu gheara ki mara beji, an ta dazi sari mani. Tu ne kari mara gheala tash beji. Ta qalat kiri ata goi mjeki. Սլոյանի ականջները կտրելու սպառնալիքից հետո Բաքոյանը ոչ եթերային բառապաշարով նաև հայհոյել էր. Եզդները խստորեն հետևում են մեծահասակների նկատմամբ հարգանքը. Ռուստամ Բաքոյանը իր հոր տարիքի մարդուն մայրը հայհոյում. Ինքը նաև այդ առումով եզդի չի սկզբունքներով, էթիկայով ու մարդկերով, էլ չասեմ, որ քաղաքակիրթ մարդ չի։ Կիրակի համայնքապետի ընտրություններ էին Արագածոտնի մարզի Թլիկ գյուղում, որը վերջերս խոշորացված Արևուտի 8 գյուղերից մեկն է։ ԿՊ-ն Բաքոյանին էր վստահել եզդիաբնակ գյուղերում իրենց ընտրական գործընթացը, բայց իշխանության թեկնածուն պարտվել է։ Սինջար եզդիների ազգային միավորում ՀԿ-նախագահ Բորիս Մուրազիի խոսքով, եթե անգամ լուրեր են եղել, թե Թլիկի համայնքապետն անձնագրեր է հավաքում, դա թույլ չի տալիս պատգամավորին զանգել ու սպառնալ, թե գյուղապետի ականջները կկտրի։ Եթե իշխանությունները խոչընդոտեն, ապա կնշանակի, որ հաստատվում է մեր այն ընդդումը, որ սա իշխանությունների կողմից կազմակերպված հաբեկչություն է։ Հայհոյելը ճիշտ չէ, ասում է Ռուստամ Բաքոյանը։ Դատապարտում եմ, ընդունում եմ, որ ճիշտ չի հայհոյելը։ Բաքոյանը դատապարտում է, բայց դե ինքը կրիտիկական վիճակի մեջ է եղել, երբ հայհոյել է, պարզաբանում է պատգամավորը։ Անընդունելի է դա, որը նաև իմ կողմից հայհոյ եղել, ինչ որ կրիտիկական վիճակի է հասցրել, բայց որևէ պատճառաբանություն չի կարող լինել, որի արդյունքում կարա լինի հայհոյել։ Բաքոյանը պատրաստ է կանգնել օրենքի առաջ, ասում է, օրենքը ինչ ասի, այդպես էլ կշարժվի։ Իշխանական պատգամավորի վարքագծի վերաբերյալ խիստ գնահատական են ակնկալում Հայաստանի եզդիները։ Հույսը միայն ընդդիմությունն է, որը կարող է ԿՊԱ-ական պատգամավորի վարքը ուսումնասիրելու համար էթիկայի հանձնաժողով ձևավորել։ Մեր դիրքորոշումը ո՞նն է նաև որպես եզդիական կազմակերպություն, որ իշխանությունները պետք է Ռուստամ Բաքոյանի ակնկալները կտրեն քաղաքական իմաստով, որպեսզի այս կեղտը իրենց վրա չգա, որովհետև հակառակ պարագայում ստացի, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը թուրքերի հետ բարեկամության քարոզ անող իշխանությունը ահաբեկչության է դիմում եզդերի դեպքում։ Սինջար եզդիների ազգային միավորում ՀԿ-ն իշխանական պատգամավորի սպառնալիքների մասին առանձին նամակով դիմելու է Եվրախորհրդարանի Երևանյան գրասենյակ միջազգային այլ կառույցներ։ Կարնե Մանգասարյան, Վաչե Թոփուզյան, Հայլուր։